մի քիչ դանդաղ բարի, ես դեռ կյանքիցս չեմ հոգնել։ Այ հոգնած, դու հետով դարար, որ առանց իմ քուլտվության գազ հասնես իմ տուն։ Լսի, մարդկությունը քո մեջ վերացած, ա՞, ասում եմ տնից ինձ դուրս են արել, ուր գնա, ինչ անեի։ Այնքան անտանելի երևույթ ես, որ տաժ այդ անջատված գիտնականները քեզ չդիմացան, բա տենց էլ պտիրներ, բա տենց էլ սպասում էի, թե նս տեղավորվել էիր, քեզ արդեն օթերով էիր զգում։ Ասեմ, իմանաս, քո շնորհիվ եմ ես հիմա փողոցում հայտնվել։ Եթե քո այդ գիշերը չանցկացնեի, ես հիմա այս կարգավիճակում չէի հայտնվի, ու ձեր տուն չէի գա։ Արա, ի՞նչ ես դու ցնել։ Ինչ ես անում, վայրենի ես։ Բաշի դու շարես, գիշերվա հազարին զանգում ես, դիվադատար ես, անում ինձի կանչում, հետը տանում, սաղ գիշեր ֆռում ես, տժում ես, ու գալի գլխի դեղացը իմ վրա ես ֆռցնում, հա։ Խելոք փողոցում եմ հայտնվել, հասկանում ես, ու միակ հույսս դու ես, համել ասել էիր, որ տուն կառնես, չէ, դե իմ այդ հարմար բանը այդ նվերը անելու համար։ Լավ չէ, Սարա, հլ միատ նայ, նայ, հլ միատ ու շատիր նայ, այդքան նման եմ հորդ կամ աղբորդ։ Ինչի, իրանք ինչ կապ ունենք, ես այդ, ու իրանց անունը մի տուր։ Ուրեմն լսի ինչ եմ ասում, քո նմանը, ընդհանրապես դու, չես կարա քեզ իմ ձեռքին խաղալից սարքես, լսում ես, երբ հարմար գտնեմ այդ ժամանակ էլ կառնեմ, կամ ընդհանրապես չեմ առնի։ Հելո, բայց խոստացար։ Նկատակների չես դիմանում, հա։ Ուրեմն լսի ինչ եմ ասում, հիմիկվա դրությամբ քո նման աղջիկը հյուրանոցով էլ կբավարարվի, իսկ եթե չես ուզում, նայ ուշադիր, ուշադիր նայ, փողոցը կա ու կա։ Օ, հորը տարածը չի, տիկին, մի քիչ նուրբ վարվեք, մի ջարդի։ Իմպերիստ գոր նոր գնաց։ Կոնկրետ չասեց։ Էլ ասելը ոնց է լինում, ասես գնում եմ Սևակի ու Ստյոպիկի մոտ։ Բայց գիտես հիմա ուր են իրանք։ Դե երևի Ստյոպիկ են ստանը, էլ ուր պիտի լինի։ Չէ, մամ, եթե այդպես լիներ, գորը մեզ կասեր։ Մեր պեսան այնքան նեղված է, որ շտապել է հեռանալ, որպեսի ձեզ չբախվի։ Պարզա, որ ինձ չի ցանկացել տեսնի։ Սյուզի, բայց Ստյոպիկի ինչի ձեր հետ չեկավ։ Մի քիչ գործեր ուներ։ Կարոտել եմ Ստյոպիկին։ Ստյոպիկին դիսի։ Սա ինչ բան է, ես չեմ հասկանում։ Ես ով ամեն անգամ ես երեխու ձեռքը տալիս։ Հանգստացի, սո ինչ կա, երեխու ձեռքինը խաղալիքը։ Տեսնում եմ Ալբերտ, եւ նույնիսկ կարող եմ տարբերել իսկականը խաղալիքից։ Դե իհարկե, ես տանը դու էլ են չպիտի սիրես։ Հայկիկ, չի կարելի, մամայի վրա մյուս անգամ զենք չպարես, բացը պարա, այնան մություն արեք։ Արի, բայց միջև գնալը տեր ձերքինը տուր ինձ, իմ մոտ կմնանոտ։ Հայկիկ, ասեցի տուր ինձ, խլոխը թտակը կարակեմ։ Սա ինչ կա երեխաների մեջ վեճ գցելու փոխարեն, լավ գրինի տանես խոհանոց և կերակրես։ Պապ, մաման արդեն մեզ կերակրել է։ Սյուս, չես ուզում մի հատ զանգես Գորին, տեսնես Ստյոպիկին չկա։ Մեր ինքը զանգիր Գորին, իսկ դու լավ կրինի Սյուզի, զանգահարես Մարիաննային և ճշտես, թե որտեղ է մնալու Ստյոպը, որպեսզի Հայկիկի հետ միանաս նրան, Ստյոպին հիմա խնամք է պետք, չէ։ Հա, պապ, բայց Ստյոպան ինձ տեսնել չի ուզում։ Ինչ-որ բան պետք է, չէ, որ արվեր, որպեսի հարաբերությունները հարցվեր, իսկ սրանից լավ առիթակ ես պետք, հը՞, թե արդեն մոռացար խոստումդ մասին։ Ոչինչ էլ չեմ մոռացել, պապ։
հասանք ախպերս։ Բայց իզուր եկանք տուն, հաստատ բան չկա, չէ՞ ուտելու։ Լսի, ես գնամ իշտեմ, ինչ որ պետք է խանութից առնեմ, քեզ ինչ անեմ, պարկացնեմ, թե թողեմ սենց։ Ապա ոնց կամ տենց էլ թող մնամ։ Դու կարաս հանգիստ խղճով մենաս ախպերս։ Հրաշալիքները թերանալը։ Ոնց կարամ քեզ ինձ անօգնական թողեմ ու գնամ։ Արա սաղ լավա, կարաս թողես գնաս, արա։ Սյոպ, այս չորս պատերի մեջ մենակ ինչ ես անելու, ոնց ես անելու։ Արասքի ձերնատ քեզ են ենթարկում։ Լասվասի գոնե զանգեմ մաման ու Կարինան գան։ Արա ոչ մեկինը պետ չի զանգես, ընդհանրապես պետ չի ինձ խղճակ, արա։ Կարաս հանգիստ թողես գնաս, քանի անգամ ասեմ, Սևո։ Չես հասկանում ինչ ես անում, բայց քո ընտրությունն է։ Հաշմանդամությունը Ստիոպի համար չի։ Էլ է։ Բարև ձեզ, Սախորինջ։ Բարև, ոնց ես։ Լավ։ Բա նույնուրա լսարանում է։ Ես ոնց է քեզ մենակ թողել։ Նա լսարանում չի, ինքը դասի չի նստել։ Ոնց դասի չի նստել, նա առավոտյան տանից դուրս է գալու դասի գալու նպատակով։ Դեռ պիտի դասի լինի, բայց անկախ նույն ներկայությունից ես կմոտենամ իրան։ Իսակ խորեն ինչ նա եկել էր դասի, բայց մենք խոսեցինք ու նա գնաց։ Ուր գնաց, ինչի գնաց։ Իսակ խորեն ինչ կներեք, բայց ես չեմ կարող ձեր հարցերին պատասխանել։ Ձեր հարցերը կտաք նային, կներեք։ Դու նույն սկրկին մերժել ես։ Ինչի են բոլորը խառնվում կյանքիս, ինչի է մարդկանց թվում, որ իրենք այդ իրավունքն ունեն։ Էլեն։ Էլեն։ Գոր բաց թող։ Եթե խոստանում ես չփախչես, բաց կթողեմ։ Ես ոչինչ չեմ խոստանում։ Էլեն, ինչի վախենում ես, որ նոյը կարող հանկարծ տեսնի։ Արի գնանք մոտ հանգիստը խոսենք էլ։ Ես քեզ հետ խոսելու ոչինչ չունեմ։ Դու էլ գիտես, որ ում ես։ Լեգко скрыть ненависть, трудно скрыть любовь. Всего труднее скрыть равнодушие. Եթե սերը գորին աբաժին հասել, թող գոնե ատելությունն ինձ ասնի, բայց չէ անտարբերությունը, այդ մեկին պատրաստ չեմ։ Նոյբա դու այդ տղեն էիր, որ ձեռքերդ այդքան արագ լվանայիր, այդքան հանգիստ ընդունեիր պարտության դրոշը։ Դավայ, ուղվի մարտի դաշտ վախկոտ, թշնամին գրոհել է, իսկ դու ուր ես։ Ես գնամ, որ ձեզ չխանգարեմ։ Մնա, մնա, Չաղոջան, որ խանգարել ես կասեմ։ Եթե չնկատեցիր, ասեմ իմանաս, ես իմ ընկերուհու հետ եմ շփվում։
Էսի են քաշի մոմենտով նեղացել ես։ Սևակ չաղոյս չնեղացնես։ Եթե սենց շառունակես, ընկերուհիս քեզ դեղին քարտ կտա։ Էդ որնա։ Էն, որ դու հիմա ստեղ թարած ես ու ընկերուհիս քո այդ ընկերությունը անում, էդ իմ շնորհքն է, որ քո գովքը անելով ման էի գալիս։ Բայց շատ իզուր։ Ես իմ փորած փոստն ընկա։ Չաո, բամբինա։ Լուրջ է ասում։ Ահա։ Հա։ Եո, մարադես շալով։ Աշկս մտավ։ Մյուս գալուց հետս իրան մի հատ մեծ տոպրակով են դեղին մեծ տոպրակները, որ կա, այդ մեծ տոպրակով լիք ուտելի կբերեմ։ Դեռ չեկած արդեն գնում ես։ Ո՞վ ասաց այդպես բան։ Առանց այնել այն օրվանից հետո ես ինձնից զզվում եմ, ես ուղղակի ինձ չեմ հարգում։ Ինչի՞, Նոյի համար։ Հա, նաև Նոյի։ Ինքը հոյակապ մարդ է ու ես ցավում եմ, որ չեմ կարողանում նրան սիրել։ Էլեն, դու Նոյին չես սիրում։ Այդ քո գործը չի գոր։ Դու ամուսնացած տղա ես ու ապրի քո կյանքով, ինձ հանգիստ թող։ Չեմ կարող, Էլեն, դա իմ ուժերից վեր է։ Ես քեզ մեկ անգամ ասել եմ, բայց էլի եմ ասում։ Ես քեզ սիրում եմ։ Գորոն, երբեք նման բան չանես։ Գնա։ Հիմա ես վստահ եմ, որ ինձ սիրում ես։ Գնա։ Ահա սիրում ես։ Նոյ։ Թողնա։ Նոյ, մի արա։ Արա քեզ չի սիրում, հորը փողերն է սիրում, արա։ Նոյ, մի արա, սպանես։ Աշտ, իսու, ընտանա։ Սուս ես մնում, պարզակ ես։ Պարզայնիր։ Նոյ։ Աննասուն։ Գորխո։ Արա այդ դիտտես են գելարա։ Դա ճիշտ ժողովուրդները չեն մուրում։ Գորխո, ջան։ Երանին հանգիստ թող, արա։ Ես էլ կեզ նրա համար, որ մեկ էլ Էլենի պահո բերանը տավել պակա շաղ չտաս։ Գոր, գնա, ես կխոսեմ նոյ հետ, գնա։
հյուրանոցն է։ Կարող ես բողոք մողոք կա, ես չեմ ճոկում։ Չէ, չկա։ Շատ լավն է, սրանից լավը չի էլ լինում։ Տղյակների եք արժանի, բայց տղյակի համար ձեզ ասնվազար արքայազն է հարկավոր, բայց դուք դեռ նրա չեք գտել, այդ երբ որ գտնեք, ձեր ցանկությունները այդ ժամանակ կհայտնեք։ Իսկ եթե ինձ մնա, քո կոնկրետ տեղը փողոցն է, մտավ ուղեղդ։ Զեյմ անգալիս։ Նո ինչ հարեցիր, բա որ սպան է իչ։ Էլեն, բան չկա, սաղ լավա։ Ես ոնց է անհանգստանում, բայց տենց կարիքը չկա այդ անհանգստության, ես հարուսների կաշին տենց հաստար, սանք միջև մերնում են, սատկում են, ուզում ես մի հատ էլ փորձենք։ Նոյ բավականա։ Դու ընդհանրապես չխոսաս, դու ընդամենը շահամոլ կաց ես այդ կամբա։ Արա աննասում, բարրես չապավորի, ու էլ էլիթը ներեղություն Քո գնա, ես նա հետ խոսեմ, գնա ստեղից։ Չէ, ուր ես գնում, մթողը գա, այլը տեսնենք ինչ անում։ Քո գնա, թող ինձ նոյի հետ մենակ, խնդրում եմ։ Դու նոյի հետ մենակ, ես դու հարցրել ես նոյի ուզումա թե չէ, նոյի քեզնից նողկումա։ Ուրեմն գնա ստեղից, մոռացի Էլենին առհասարակ։ Հիմա լսի ուշադիր, այդ քո կամքը այրան կթելադրես, ոչ թե ինձ։ Արա, վրդ հալ չկա, գնա ստեղից քեզ տիրություն արա, թե չէ որ տավեցի կարող տեղում մնաս։ Գոր գնա ստեղից, հեռաց ինչ կլինի։ Չէ Էլեն, ես քեզ ստեղ մենակ չեմ թողի, գնացինք ստեղից։ Չէ, թող, ես ուզում եմ նոյի հետ մնամ, թող, գնա ստեղից, ինքը ինձ վիճակում չի, որ ես յան մենակ թողնեմ, գնա։ Այ իրան վերցրու, միասին գնացեք, որովհետև քո ներկայությունը ինձ պետք չի, գնա։ Էլեն, թող սրան, ես այդքան չկա, որ դու սրա համար ինչ-որ բան անես։ Գոր, քո գործը չի, գնա ստեղից, կարող ես գնալ, ես նոյի հետ եմ, գնա։ Ապեր, այ հարուստի լակոտ, քո հետ եմ, զգում ես ինչ հեղեղուկ երևույթա։ Ես իմ հետ էր, վազես քո մոտ, հետո էլ եկավ իմ մոտ իմ ասումա, գնա, դե գնա։ Իր այդ էլ հույսեր մի կապի, ինձ ես քեզ խորտել, պատկերացրու ինչեր կարանք միասին անենք։ Էլեն, ես կենթանում ոնց ես դիմանում, ես իմ մարդ չի։ Թող, ես մնում եմ նոյի հետ։ Ինչու ես խմել, ինչու ես կես տանջում։ Չէ երևակա ես կեզ, չէ մտացես, որ կարող ենց ծանքի բերես, խաչկը քաշան վրետել է։ Ես չէ ուզում կես ծավեցնել։ Ախք, ընց ես մտացում էի, որ դու
ուրիշ մոլորակից ես, որ դու լավն ես, սիրում էի քեզ, հարգում էի, գիտես ինչն է հետաքրքիր, ես վախենում էի քեզ մոտ գալ, վախենում էի քեզ համբուրել, թույլ չէի տալիս ինձ, չնայած որ ցանկությունից մեռնում էի. Պապան ինձ հանգիստ չի տա, եթե սա չանեմ, համեր Ստյոպն այդ վիճակումը իմ պատճառով, ես պարտավոր եմ նրան օգնել։ Ասա, ուզում եմ իմանամ ուր եք, Ստյոպը ո՞նց է։ Չգիտեմ, ես Ստյոպին չեմ տեսել։ Ո՞նց թե չես տեսել, չասացիր ինքնու Սևակը քեզ են սպասում։ Հիմա էլ եմ ասում, ես Ստյոպին չեմ տեսել, ոչ էլ Սևակին եմ տեսել, եթե ուզում ես իմանաս Ստյոպը ո՞նց է, զանգի իրեն։ Մերի անհանգստությունը կարծես թե տեղին էր։ Ալո։ Սևո, Սյուզինա, Սյոպի հետ ես։ Չէ, Սյուզջան, Սյոպին մի քանի ժամ առաջ թողել եմ ձեր բնակարանում։ Մամայի ու Կարինայի հետ։ Չէ, չէ, մենակ ինքը ուզեց, այսինքն չուզեց, հրամայեց։ Բայց Սյոպը այդ անօգնական վիճակում ի՞նչ պիտի անի։ Սյուզջան, դու լավ գիտես, որ ինքը մի բան գլուխը մտցնում է, ուզում ես կախվի, ինչ ուզում ես արա, մեկա ինքը իրանն ասելու, ի՞նչ կարայ, որ ինչեր անեի։ Լավ, մերսի։ Նախնդրում եմ, թող ուղեկցեմ քեզ։ Մատով չկպնես, ինչ ես ուզում դրանով ցույց տաս, այն ինչ որ նոր տեսա։ Արի, դրա մասին չխոսենք նոր։ Չէ, ինչի, արի խոսենք, լավ քննարկման թեմա, արի խոսենք, պարտադիր ես պետք է տեսնեի, պարտադիր պետք է զգայ, պարտադիր ներսս պետք է խառնվեր, որ նոր հասկանայ, որ Էլենը էդ են մաքրությունը չի, Էլենը են աղջիկը չի, որին ես դրել են պատվանդանին, Էլենը են այլ մոլորակայինը չի, Էլենը ով է, ինչպես հասարակության ամենասովորական հերթական ինչ-որ մեկը, որ էլի շահամոլա, որ էլի վազումա փողի հետևից։ Հասարակության մասնիկն եմ, ես մարդ եմ, ով ունակա սիրելու, տանջվելու, ատելու, բայց ես շահամոլ չեմ, ես մեղավոր չեմ, որ իմ սիրտը ուրիշին է ընտրել, հասկանում ես։ Սկսմունա էլ։ Այդքանով հանդերձ ես էլի երջանիկ չեմ, որովհետև այդ անփոխադար ծերա, որովհետև դա անհնարի ծերա։ Առավոտյան նույն բանը ասում էիր, կեսօրին արդեն այգում գրկախառնվում ես։ Հայրի Մանուշ և Անգին, ձեր որդին լսում է ձեզ։ Այդ ո՞նց ես խոսում, ուր ես, ինչի դասի չէիր եկել։ Իսկ դու ինչ հետևում էիր ինձ, հայր։ Էլենից իմացա, որ դասի չես նստել,
Իսկ հիմա ձայնիցդ հասկանում եմ, որ վատ ես, կամ ավելի կոնկրետ խմած ես։ Իսկ Էլենից էլ ուրիշ ինչ ես իմացել։ Դակ, պարզ ավիճել եք, դու էլ շտապել ես դիմել խմիչքի օգնությանը։ Լավ, հասա, որտեղ ես գամ հետևիցդ։ Կարիքը չկա, ես արդեն գալիս եմ դու։ Լսի, վախենամ տուն չհասնես, ասա, որտեղ ես գամ։ Դու մի անհանգստացի, պապ, ստեղ մեկն էլ կա, որ շատ ա ուզում ինձ ուղեկցել տուն, այնպես որ դու հանգիստեղի, լավ, հաջողություն։ Գնա, ինքդ քեզ ուղեկցի, գնա, ինքդ քեզ օգնի, ես շատ շնորհակալ եմ։ Кто хочет удержать, тот теряет. Кто готов с улыбкой отпустить, того стараются удержать. Ես մեր նախկին պես են, չի։ Ես պախնում ես, որ դեմքս չտեսնես։ Չէ, պրասը տուն եմ մտնում չի կարելի։ Ընդունել ես, էլի ձիբիլով ուղեղը բթացրել ես։ Ասենք թե հետո, այդքան մտածող հերեի շուտ մտածեի դրա մասին, որ այսօրվան չհասներ։ Սյուրպրիզ, որ մի լավ գրող սրանականա տեսելներ, կվերագրեր հայր ու որդի։ Սևակ, լսիմ, ես քեզ կօգնեմ, մենակ թե դու այդ դժողքից դուրս գաս, մենակ չնահանջես։ Պապ, շատ ուշա, ես արդեն դժողքում եմ ու քո օգնությունը չէի ասի, թե պետքա։ Մայրս ինձ շատ բան պիտի բացատրի, ես տեսակ նորությունն առանց մեկնաբանությունների չի կարա մնա։ Անուղեղ եմ, իմ անխելքության պատճառով նորից փողոցում եմ։
սկսել շատ խելոքա։ Ինքն ինձ օգտագործում է, բայց ինքը երբեք չի օգտագործվի։ Ֆելիքսի տուն ակնկալելն անիմաստ է։ Ուրիշ բան, որ երեխա կպցնեմ։ Այդ ժամանակ ստիպված կլինի բնակարանով ու ապրուստով ապահովել, նույնիսկ ամուսնանալ։ Իսկ քանի դեռ դրան չեմ հասել, պիտի տուն դարձի տարբերակ մտածեմ։ Պիտի նորից դուրս գամ ես անտեշան կարգավիճակից։ Ես ինչ կապտուկներ են։ Այսպան ուշադրություն է դարձա, նորմալ անել։ Ոնց ուշադրություն չդարձեմ, եթե տեսքիցը տերևում է, որ ծեցկարտուկի մեջ ես ընկել։ Դե հիմա մեկը վրես շատ ազդես, մի երկու արված տենց հասցրեցի, բայց դու մտածելու բան չունես, մամ ջան։ Ոնց մտածելու բան չունեմ, եթե տեսքիցը տերևում է, որ դու ես ծեցվողի դերում եղել։ Հետաքրքիր է, ում հետաքրվել։ Եթե Սյուզին ասեց, որ Ստյոպիկի հետ չի, այդ դեպքում… Գորես, ինչ սովորություն ես դարձրել, ամենուր կռիվների մեջ ես։ Դե եթե չես ուզում, որ մեր սովորություն դարձած կռիվը սկսվի, ավելևա հարցեր մի դուրմերի։ Այդ վայվը ուտել թարգի, ես լավ եմ ու այդքանով բավարարվի։ Գիգոր, որ մտածում եմ, որ քեզ կարող է ինչ-որ մի բան պատահի, ցնդում եմ։ Հասկանում ես, ես առանց քեզ ոչ մի բան եմ։ Ես ոնց որ քեզ համար ապրեմ։ Այդ լավ չի, շատ վատ է։ Այս կյանքում ամեն ինչ չափ ունի մերի։ Սերն էլ պիտի իր չափ ու սահմանը ունենա, որ չկործանվի։ Այսինքն ուզում ես ասես, որ դու ինձ այնքան էլ չես սիրում, որ… Որ ինչ, կործանվեմ կամ կործանեմ։ Դե ես սետ չեի ուզում ասեի, այսինքն դու հասկանում ես։ Գոր, ես քեզ ավելի եմ սիրում, հասկանում ես, ու չեմ կարողանում կառավարել զգացմունքներս, իսկ դու… Բանալին դնում ես սեղանին ու այդ լակոտի հետ դավա է գլում ստեղից։ Ինչ ասեր լակոտ։ Արա, հենց քեզ։ Լակոտը դուր ես։ Հայկո մի արա։ Աղջի իրանունը Ջորջա։ Գիտեմ, որ Հայկո անունը քեզ ահավոր քաշում է ու դու դրանից կայֆ ես ստանում, բայց իմ մոտ էդ էլ անունը չտաս։ Լավ, ինքը Ջորջն է Ստոպ, թող քո ասածով լինի։ Գո ես։ Գող կլնեմ, եթե մակրվեք ստեղից։ Թե ես երեխում վերսել ես, որ տենց ապահովագրված եմ ես, հը? Որպես ինչ ես դու եկել, միատել ես լակոտին, խփել ես թևի տակ։ Դավը շուշուտ մակրվեք ստեղից, այ ահավոր գող կլնեմ քեզանից։ Եկել ենք, որ դու մենակ չլինես։ Եկել ենք, որովհետև օգնության կարիք ունես դու։ Ես ուզում ես ասես, որ ես հաշմանդամ եմ ու չեմ կարա իմ կարիքները օգնեմ։ Սյոպ գույները մի խտացրու, քեզ ինչ ա որ ես կարող եմ քեզ սենց տեսնել ու ուրախանալ։ Ինչ ա քեզ թվում, որ ես այնքան վատն եմ, որ այս քո վիճակը կարող ա ինձ ուրախացնի։ Թող գնաս տեղից։ Սա ինձ միայն ցավա պատճառում։ Մի հատ է ասա, որ իրար սիրում ենք, գլուխ գլխի տենք ու լաց ենք։ Արա ինչ ես անում, արա
ձեռով ես գնալու, արա այ լակոտ։ Հայ Ջորջ, մի առաջի կարելի։ Դա չես լսում այ լակոտ, արա բաստո։ Լակոտը սոպեկնա։ Արա ներվես ուտում ես։ Դե աղջի, ուզում ես ինձանից վերջտական ազատվես։ Քանի անգամ ասեմ, որ գլուխդ մտնի։ Գնաս տեղից ասի։ Մեկս հատկացնելու եմ։ Առաջի բանը, որ անելու եմ, որ ոտի կանգնեմ, հետ քեզ վերացնելն է լինելու։ Սոպիկը գիզա։ Դու ես չես սովորացրել։ Հանգստացի սոպ։ Իզուր ոչ գորա, ոչ ահաբեկի, ոչ էլ վիրավորի։ Մենք ստեղից չենք գնալու այսօր։ Աղջեն, քաչելը ծաղատ է, արդեն բերդում գլուխը կերել են։ Չէ, արա, դրա գլուխը ես եմ ուտելու։ Գլուխը կդրելու եմ ու ուղարկեմ քեզ, աղջի։ Մասիլկա եմ ուղարկելու։ Քեզանից սպասելի Աստծո։ Գոր, ես ուզում եմ, որ միշտ այսքան երջանիկ լինեմ։ Դու չես ուզում երեխաներ ունենալ։ Տարօրինակ հարց ես տալիս Մերի։ Յուրաքանչյուրն ա ուզում, որ ժառանգներ ունենա։ Մենք վաղուց սկսկայինք այդ ուրախությունը, եթե ինձ հետ։ Մերի, ամեն ինչ իր ժամանակին։ Եթե Աստված կամենա, մեր երեխային կունենանք։ Երեխաներ, Գոր, ես ուզում եմ, որ մենք շատ երեխաներ ունենանք, որ այս տունը լցվի երեխաներով, որ մեր երջանկությունը անսահման լինի։ Ավել բան չեմ ուզում։ I've still got the scars, not the sun.